է պայմանավորված այդ Վարդանյանի մասնակցությունը Թուրքիայի նորին նախագահի երկնակալության հարաբերությամբ նախագահին դիշում դրանից օրեր առաջ հայտարարել է նախագահ Սերժ Սարգսյանը որ ամենայն հավանականությամբ այդ առարողությանը մենք կմասնակցենք Ակուրս նախարարի մակարդակում հարևան երկրի երկրորդ այսպես ասած ինագուրացիան ինչպես նաև այլ առիթներով նախկինում եւս մասնակցել են ինագուրացիան դա ավանդական է եւ միշտ տեղի ունենում փոխանակում ինչ վերաբերում է Թուրքիայի ինագուրացիայի նախկինում երկրից չի եղել որովհետեւ ոչ այդ Թուրքիայի նախագահը դրվում էր պարլամենտի կողմից առաջին անգամ որ ընդդրությունն է կատարվել ուղղակի ու դրա համար դա առաջին նախագիծն է որ հարևան երկրում կա Հա, Սերժ Սարգսյանի ինագուրացիան ո՞վ է եղել Թուրքիայից մասնակցել են դեսպանի մակարդակով։ Պանկուչյան, հայտ որը նստացել է Թիֆլիսում։ Հայ-թուրքական սահմանի բացվելուց ինչ լուրեր կան, հնարավոր է։ Լուրեր ինչ լուրեր կան հայտ։ Չկան։ Մինչև Պանկուչյան, Պանկուչյան։